ձեզ շարավեգակում վիտաղավարում, այսօր խոսելու ենք սիրտանոթային հիվանդությունների մասին։ Իմ հաղորդման հյուրն է Ֆրանս Հայկական սիրտանոթային կենտրոնի բուժական մասի ղեկավար Կարեն Համբարձումյանը։ Շնորհակալություն հարգելի բժիշկ իմ հրավերը ընդունելու համար, և այսպես պետք է խնդրեմ մի փոքր ներկայացնեք, ինչով են այսօր արդիական սրտի հիվանդությունները։ Բարև ձեզ, շնորհակալություն ձեր տաղավարում հյուրընկալելու համար, փորձենք խոսել և մեր Սյունիքի մարզի բնակությանը լուսաբանել սիրտանոթային հիվանդությունների մասին։ Սիրտանոթային հիվանդություններից մահացությունը, հաշմանդամությունը եղել և մնում է բոլոր պետությունների թիվ մեկ խնդիրը, որտեղ ամենաշատ հենց այս հիվանդությունների պատճառով են մարդիկ դառնում ոչ աշխատունակ և ինչպես նաև կորցնում իրենց կյանքը։ Ուրեմն սիրտանոթային հիվանդությունները դրանք ամենամահաբերությունը ապահովում է ժողովրդին հայտնի սրտամկանի ինֆարկտը, ամենաշատ մահացուն հենց այդ սիրտանոթային հիվանդությունները պայմանված է սրտամկանի ինֆարկտով, և հենց Գորիսի Ֆրանս Հայկական հիվանդանոցը ամենամեծ շեշտը դրված է ինֆարկտների բուժման, կանխարգելման և մահացության կչացման ուղղությամբ։ Նախասեմ, որ Սյունիքի մարզի առանձնահատկությունը այդ իմաստով կայանում է նրանում, որ շատ մեծ աշխատանք կա, ես դատելով մեր այս մոտ 3-4 տարվա փորձից այս սիրտանոթային հիվանդությունների, կա ավելի շատ ժողովրդի անտեղյակությունից։ Ամենաշատ մասնակցում ենք տարբեր կոնֆերանսների, փորձի փոխանակության և արտերկրում և Հայաստանի տարբեր կոնֆերանսների կլինիկայից, ամենաշատ սրտամկանի սուր ինֆարկտ ընդունվում է Գորիսի սրտաբանական հիվանդանոցում, հաշվի առնելով իհարկե ազգաբնակչության թիվը։ Դա նշանակում է նրա մասին, որ կամ երկու բանից, կամ ժողովուրդը չունի համապատասխան միջոցներ դիմելու բժշկին, կամ ժողովուրդը չգիտի ինչ պայմաններում, ինչ գանկատների դեպքում դիմի բժշկին։ Այսինքն նախնական կանխարգելման մասին է խոսքը։ Այո, այո, և մենք մտածել ենք և որոշել ենք հենց այս տարի շեշտը դնել այսպիսի ուսուցողական հաղորդումներով, ոչ թե սա ուղղակի ունի գովազդի նպատակ, որ ասենք գիտեք, մենք ենք, միակն ենք, չնայած այդպես այս մարզի վակարդակով, եկեք ստեղ մենք ձեզ բուժենք, ընդհակառակը սա մենք փորձելու ենք հաղորդումների շարք պատրաստել և բնակչությանը տեղյակ պահել, ինչ այս նշանակ ներկայացնում սրտի քաղցի հիվանդությունը, սրտամկանի ինֆարկտը, բարձր զարկերակային երջնշումը, արիթմիաները, մի խոսքով սրտային անբավարարությունը, տարբեր բաների մասին ինֆորմացիա, որպեսզի ժողովուրդը կարողանա հենց այդ գանգատների իհայտ գալու դեպքում, առաջին իսկ իհայտ գալու դեպքում դիմի բժշկի։ Եվ պարտադիր չի, մենք չենք ասում եկեք մեր մոտ, որտեղ մարզում էլ կան հիվանդանոցներ, որոնք առաջի շատ դեպքերում այդ կանխարգելիչ բաներ իրանք կարող են իրականացնել, իհարկե իրար հետ փոխադարձ աշխատանքի միջոցով։ Եվ մյուս շեշտը մենք դնելու ենք մյուս բուժ հիմնարկների, առաջին ուղղակի բժիշկների, այսպես կոչված ընտանեկան բժիշկների, սրտաբանների այդ աշխատանքի փորձի փոխանակման և այլն, որպեսզի այդ վատ երևույթը մենք ուրախ չենք, որ միշտ հիվանդները սուր ինֆարկտով գալիս են, որտեղ դա մեծ մահացություն է, մեծ ռիսկայնություն է։ Եվ արդեն ծայրահեղ վիճակում են սովորաբար միշտ դիմում բժշկին։ Պետք է խնդրեմ մի փոքր ներկայացնեք, թե սրտի հիվանդությունների որ տեսակներն են առավելապես տարածված։ Առավելապես տարածված է սրտի քաղցի հիվանդությունը, որը ինչպես նաև մենք բժշկական տեսակով ասում ենք սրտի իշեմիկ հիվանդություն, որի հենց վերջնական էտապը սրտամկանի ինֆարկտն է։ Ուրեմն դա և հայազգը գենետիկորեն հակված այդ սիրտանոթային հիվանդությունների, մանավանդ տղամարդիկ, ոնց որ այսպես ասած վանաձև գեղձի հիվանդությունները ավելի շատ հանդիպում են կանանց մոտ, որտեղ հիվանդություններ ունեն նաև սեռից կախված տարածվածություն, իսկ սրտի իշեմիկ կամ սրտի քաղցի հիվանդությունը շատ տարածված է տղամարդկանց մոտ, մանավանդ 35-ից բարձր տղամարդկանց մոտ, և այն խմբերի մոտ, որոնց շրջանում շատ է տարածված հիպոդինամիան, հիմա բոլորը մեքենայով և այլն, այդ քայլելու այդ կուլտուրան կարծես թե մենք վերացրեցինք ֆիզիկական ակտիվությունը, հա, թեր շարժունակությունը կամ ֆիզիկական ակտիվության պակասը պայմանված է նաև ծխելով, որտեղ ծխելը պայմանավորված է բարձր զարկերակայությունը, իսկ Սյունիքի մարզի ես իմ էսելի 4 տարվա փորձ ասեմ, համարյա ամեն 2-րդ հիվանդից մեկը ունի բարձր զարկերակային երջնշում, ամեն 3 հիվանդից մեկը ունի շաքարային դիաբետ, և էլ դա կապենք լեռնային պայմանների, պատերազմի թողած հետևանքների հետ, սթրեսային իրավիճակների, այո, այսինքն դրա այս մի խոսքով որ ասենք, այս հիվանդության տարածության համար կան
փոփոխման ենթարկվող ֆակտորներ, գործոններ եւ փոփոխման չենթարկվող։ Պարզա որ սերը, տարիքը, ժառանգականությունը անհնարավոր փոփոխման ենթարկել։ Այսինքն աշխարհում կատարում են սերը փոփոխող վիրատություններ, բայց դրա մասին չի խոսքը, եւ կան փոփոխման ենթարկվող գործողություններ, դրանք արդեն ծխելը, խմելը, ճնշումը ցածր պահելը, շաքարին հետևելը, որոնք պետք է այդ թեր շարժունակության վերածում, այսինքն ակտիվ ֆիզիկական կյանքը, որոնց վրա հենց պետք է ամեն առաջինը շեշտը դնենք ու սկսենք կտերից։ Այսինքն գործոններ են, որոնք որ հնարավոր է կանխել։ Իհարկե, ինչպես նաև սնունդը, մոռացա ասել, խոլեստերինով հարուստ կամ այդ յուղային ճարպային սնունդը, որը նույնպես շատ մեծ դեր ունի այս հիվանդության ախտածագման մեջ։ Այսինքն պետք է ճիշտ սնվել, ճիշտ ապրել, շարժվել, այդ չծխել, չխմել, եթե ճնշում շաքար կա, հետևել դրանց թվերի վրա, ու ինձ թվում է այդ ամեն ինչ անելով մենք կկարողանանք քչացնել այս սիրտանոթային հիվանդության պատահման հավանականությունը։ Միշկան Փարությունյան, իսկ որոնք են այն նախանշանները, որոնք որ կարող են նախնական շրջանում բացահայտել հիվանդությունը եւ զարգացման փուլ շարունակի որպես այդպիսին։ Այո, ես կարծում եմ հարցը տեղին էր, որովհետև մենք մի շարք հիվանդներ ընդունում ենք, որ իրանց մոտ սրտի իշեմիկ հիվանդության կամ ստենոկարդիայի նոպա է, բայց իրանք անցնում են մի շարք մասնագետների մոտով, նոր ամենավերջում արդեն բավականին ուշացած դիմում են սրտաբանի։ Ուրեմն ամենաառաջի գանգատը դա ասենց կոչվող տիպիկ գանգատն է, որը լինում է հետկրծոսխրային շրջանում, ծեխմող ցավ, ճնշող ցավ, շատ ժողովուրդ իր բարերուն կարծես ոնց որ դոշից քար դրված լինի, ոնց որ մեկը դոշիցը ծեխմի, հենց այդ գանգատն է, եւ ամենակարևորը որ դա ամենասկզբից կապված է ֆիզիկական ծանրաբեռնվածության հետ։ Այսինքն մարդը նշում է, ասում է, ես թեք հարթությունով բարձրանում էի կամ աստիճաններով բարձրանում էի, հյուր էի գնում մեկին կամ մի թե ֆիզիկական գործ արեցի, այս դոշը ծեխմեց, խեղտեց կոկորդում զգացի, ու նրանք ասում են, ես ինձ թվաց դա մկան է, դա ինձ թվաց դա, չգիտեմ, ներվա եւ այլն, ու դիմում են տարբեր մասնագետների։ Ներողություն, իսկ այդ նախանշանները ինչ ինտերվալում են լինում, այդ որ դուք ասում եք սեղմում են, այսինքն ամիսը մեկ անգամ, շաբաթը մեկ անգամ, դա երկարատև process է։ Ուրեմն ամենասկզբից դա կարող է լինի ուղղակի ծանր արտահայտված ֆիզիկական ծանրաբեռնվածության ժամանակ, եւ եթե մարդը, մարդը ոնց որ ասես մեր ժողովուրդը չի սիրում շատ ֆիզիկական աշխատանք, կարող է այդ մի անգամ այդ առիթը եղավ, արեց, այդ ցավը եղավ, ինքը կապես մկանս հոգնեցրեցի եւ այլն, ու անցնում է, եւ այդ ընթացքում զարգանում է հիվանդությունը։ Այդ ընթացքում հիվանդությունը գաղտնի զարգանում է, բայց ինքը քանի որ այլ ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածություն չի անում, այդ ակտիվ կյանքով չի զբաղվում, մեկ էլ կարող է ամեն հաջորդ արդեն այդ ծանրաբեռնվածության դեպքում արդեն ավելի քիչ նագրուսկայից դա իհայտ գա։ Եվ շատ հաճախ կան այդ իշեմիկ հիվանդության թաքնված ձևը, որ այդ ցավը, ես դա ասացի տիպիկ ցավն է, լինում է էպիգաստրալ կամ ժողովրդի հասած ստամոքսի շրջանում, եւ ասում են, սկսում են դիմել տարբեր մասնագետների, ստամոքսին ցուկ մինչեւ կուլենտալիս գաստրասկոպիա է կատարվում եւ այլն, բայց այդ ամբողջ ընթացքում էլի հիվանդությունը խորանում, հարաճուն ապրում, եւ հիվանդը արդեն էլի գալիս է ծայրահեղ ծանր վիճակում, արդեն սուր ինֆարկտ տարած վիճակում։ Եվ մենք աշխատելով նաև ոնց որ ասի առաջին օղակի բժիշկների հետ, եւ ասում ենք, որ ամենամեծ խափհությունը ես մեկնել է դա, որ կարդիոգրաման օղակի EKG-ն լսած կնենք, որ ասում եք EKG-ն գա ժողովուրդը, EKG-ը, այսին դա ընդամենը 50% դեպքերում է ցույց տալիս սրտի իշեմիկ հիվանդությունը, այսինքն դեռ նորմալ EKG-ն դա չի խոսում, որ այդ մարդը առողջ է, եւ հենց բաց թողնելը տեղ է գալիս, որ մարդը գնում է այդ իր ասած այդ էլեկտրասրտագրությունը անում, ասում են ձեզ նորմալ է, ոչինչ չկա, բայց եթե ես ասացի, որ հիվանդը մտնում է այդ ռիսկի գործոնների մեջ, այսինքն ինքը տղամարդ է, տարիքը 40-ից բարձր, ծխող է, գերքաշ ունի, թեր շարունակություն ունի, անամնեզում, այսինքն իր ընտանիքում գենետիկ կա այդ հիվանդությունը, կամ ինքը նաև ունի շաքար կամ ճնշում եւ այլն, պետք է ավելի ուշադիր նայել, այսինքն մենակ կարդիոգրաֆ չբավարարվել, կան մի շարք տեստեր, որոնք կախտորոշեն, իհայտ կբերեն հենց վաղ շրջանում այդ հիվանդությունը, որ հնարավոր կլինի կանխարգելը։ Շատ ընդունված է, երբ որ ժողովրդական մեթոդներով են սովորաբար փորձում տնային պայմաններում ինչ-որ բուժումներ անել։ Այս հիվանդության դեպքում որքանով է արդարացված տնային պայմաններում բուժում իրականացնել։ Այո, մենք իհարկե տնային պայմաններով եւ նաեւ հարևանների միջոցով մենք մեր մի շարք հիվանդները բուժում ստանում են իրենց հարևանների ցույց տված ուղղությամբ։ Այսինքն կամ դեղատան աշխատողների ցույց տված ուղղությամբ, որը նույնպես շատ լուրջ բաց թողում է, կամ ինչ որ իրենց ծանոթ քույրի նշանակած կամ ցույց տված ուղումներով, որը էլի շատ լուրջ բարձրացումներ է, որի վրա մենք շեշտը դնում ենք աշխատենք, մենք
ոնց որ մեր երկրի ղեկավարությունն ընտրել այդ ճանապարհը, մենք էլ ենք ընտրել, որ պրոֆեսիոնալը պետք է զբաղվի իր պրոֆեսիոնալ գործողությամբ։ Այսինքն, թող ոչ թե բժիշկը հիվանդությունը բուժի, այլ հենց սրտաբանը բուժի սիրտը, հենց թող թոքաբանը թոքերը բուժի, թող որովայնի մասնագետը որովայնը բուժի, թող նյարդաբանը կոնկրետ մասնագիտական մտածում։ Այո, ել չեմ խոսում, որ քույրը բուժի, ասենք, հիվանդություններ կամ դեղատան աշխատողը։ Միանշանակ սա այն հիվանդությունն է, սրտի իշեմիկ հիվանդությունը, որ բացարձակ չի բուժվում ոչ միայն տնային պայմաններում կամ հարավային օգնությամբ, այլ նաև այլ մասնագետի օգնությամբ, որտեղ շատ նրբություններ, նորից եմ կրկնում, հենց այլ մասնագետը կարա կարդիոգրաման անի, ասի նայի, ասի նորմալ է, գնա ոչ մի բան չկա, բայց այնքան թաքնված խնդիրներ լինի, որ ես չեմ ուզում անուններ տամ շեշտեմ, բայց մենք ունեցել ենք, ընդունել ենք եւ քաղաքում էլ ատենց, մենակ ես մարզում չի, ես չեմ ուզում ոչ մեկին վատաբանեմ, որ հենց եղել են բժիշկների մոտ ստուգման, ուղղակի այդ կարդիոգրաման են, ուղղակի արասեն նորմալ է, ուշադրություն չեն դարձրել գանգատին կամ մնացած այդ ոնց որ ասացի այդ բարդացած ժառանգականությանը կամ բան, եւ հիվանդը նորմալից մի օր հետո, անգամ եղել է դեպքեր երկու ժամ հետո, երկու օր հետո սուր ինֆարկտով ծանր վիճակով ընդունվում է նեղ մասնագիտական հիվանդանոցներ։ Քիչ առաջ նշեցիք, որ հիվանդությունը կանանց եւ տղամարդկանց շրջանում շատ տարբեր դրսեւորումներ ունի։ Մի փոքր կխնդրեմ ներկայացնեք այդ տարբերությունների եւ դրսեւորման ընթացքի մասին։ Այո, ինչպես ես ասացի, սրտի իշեմիկ հիվանդությունը ավելի շատ տարածված է տղամարդկանց մոտ, դա պայմանավորված է, ինչպես գիտենք, ին տղամարդ տարբերում են իրենց հորմոնալ կազմվածքով եւ այս հիվանդությունը, այո, կանանց մոտ շատ ավելի քիչ է հանդիպում, քան տղամարդկանց մոտ, բայց դա ունի տարիքային սահմանափակում։ 60-ից բարձր արդեն տղամարդկանց կանանց մոտ համարյա հիվանդությունը հավասարվում է։ Էլի տղամարդիկ, բայց էական չի այդպես տարբերությունը։ 35-ից մինչև 60 տարեկան տղամարդկանց մոտ շոշափելի ավելի շատ է այս հիվանդությունը հայտնաբերվում, իսկ 60-ից բարձր արդեն տղամարդկանց եւ կանանց մոտ արդեն այդ, այսինքն իմ ասած իմաստն է, որ 60-ից բարձր էլի կնոջ գանգատին պետք է ուշադրություն դարձնել, կատարել այդ բոլոր հետազոտությունները։ Եվ ես մի փոքր առաջ անցնել ուզում եմ այստեղ անդրադարձանեմ ֆինանսական կողմին, դա ժողովրդի ամենացավոտ կողմն է եւ ամենա մտահոգող։ Մտահոգիչ մի քիչ ես սուր ու կոպիտ եմ խոսալու այս հարցով, բայց ասեմ, որ հիմա եւ մեր պետության ղեկավարության որոշմամբ եւ հիվանդանոցների որոշմամբ գիտեք, որ գները ուզում եմ ասեմ, էլի գովաշ չեմ անում, որովհետև դա ամբողջ հանրապետությունը մատած, ես չեմ ասում մենակ մեր մոտ ատենց, գները էական իջել են, որպեսզի ժողովուրդը կարողանա օգտվի այդ հետազոտությունը նարությունց, եվ ես ձեզ ասեմ, այն գինը, որ հիմա հիվանդը պետք է բուժի իր ինֆարկտ չտանելու, կանխարգելելու այդ հիվանդությունը, ստենտարման այն գինը, ես ձեզ ասեմ, որ դրա կրկնակին, եռակին ինքը մի տարվա ընթացքում ծախսելու է, եթե ինքը ինֆարկտ տարավ, դարձավ հաշման տամ, այսինքն ինքը կորցնելու իր աշխատունակությունը, եթե այդ ստենտի գինը ինքը վճարեց, ինքը հաստատ մեր Հայաստանի ամենամիջին նորմալ պայմաններում ինքը մի տարվա ընթացքում դրանից ավել կարելի է աշխատի, բայց եթե ինքը տարավ ինֆարկտ, կորցրեց իր աշխատունակությունը, նախ ինքը ոչ մի արդեն անաշխատունակ է եւ իր ընտանիքի եւ պետության համար, եւ ծախսելու է մի շարք դեղեր, դեղորայքային բուժման, էլի մի տարվա ընթացքում ինքը իր ծախսած դեղորայքը եւ հիվանդանոցում հոսպիտալիզացիան, որտեղ սրտային անբավարարությամբ հիվանդը ինքը պետք է պարբերաբար գոնե ամիս 3-4 անգամ պարկի հիվանդանոց դեղորայք ստանա, որ կարողանա գոնե քայլի, շարժվի, ապրի։ Այսինքն ֆինանսական տեսակետից նույնպես հիվանդին ոնց ասած ձեռք է տալիս, ինքը այդ գումարը, չգիտեմ, ճարի մի տեղից գնա, իր առողջությունը չկորցնի, որտեղ ինքը այդ գումարը աշխատելու է, ինքը լինելու է արդեն աշխատունակ, կարողանալու է աշխատի պահի եւ ավելորդ գումարը չի ծախսելու սրտային անբավարարության կամ այլ դեղորայքային բուժման վրա։ Քանի որ խոսեցիք կարևորագույն հարցերից մեկի մասին, ֆինանսական կողմի մասին, ուզում եմ նաև այսպիսի մի հարց ուղղել։ Գաղտնիք չէ, որ ֆինանսների առումով այդքան էլ մաչելի չէ, հասանելի չէ քաղաքացիներին։ Ըստ էության կխնդրեի ներկայացնել, որոնք են հիմնական պատճառները, որ ծառայությունը թանկ է համեմատաբար, ինչով է պայմանավորված, եւ երբ որ նշում եք, որ հիմա բավականին մաչելի է, այսինքն ինչ տոկոսային հարաբերությամբ է հիմա մաչելի նախորդի համեմատ։ Այո, շատ
էական գնային քաղաքականության փոփոխությունը տեղի ունեցել, ես ասեմ կորոնարոգրաֆիան, որը ախտորոշման վերջնական էտապն է սիրտանոթային հիվանդության, որտեղ ասացի կա կարդիոգրամա, հետո կա էխոսրտագրություն, հետո կատարվում անալիզներ, հետո կատարվում է ծանրաբեռնվածության տեստեր, այսինքն երբ որ պրոֆեսիոնալն է զբաղվում, ինքը գիտի այդ հիվանդությունը որ փուլում կհայտնաբերի, ոնց կհայտնաբերի եւ ինչ բուժում բան կան։ Եվ ես ասեմ, որ արդի բժշկության մեջ կան հստակ ուղեցույցներ ու սահմանումներ։ Իշեմիկ հիվանդությունը մենակ չեն հաստատում ու շղթում էլեկտրոսրտագրությամբ։ Պետք է հաշվի առնես հիվանդի կլինիկան, էլեկտրոսրտագրությունը, լաբորատոր անալիզները, գործիքային, եթե պետք է էխոսրտագրություն կատարես, եթե պետք է ծանրաբեռնվածության տեստ, եթե այդ ամեն ինչը ուղեց դեպի ավելի այս հիվանդության կամ կասկածի տեղի կտվես, կատարվում է կորոնարոգրաֆիա, որը արդեն միայն այս մարզում կատարվում է մեր հիվանդանոցում, Գորիսի Ֆրանսիայի կենսարտաբանական, ուրեմն այս կորոնարոգրաֆիայի գինը, ասեմ, մոտավորապես 40%-ով իջել է այս մի տարվա համեմատությամբ։ Ես ձեզ կարծում եմ, դա շոշափելի բան է, մոտավորապես 40%-ով, այո, արդյունք է, իսկ ստենտավորման գները մոտավորապես իջել են, կարելի ասել, էլի 30-35%-ով։ Ստենտավորները ավելի իջել են, քան 40, էլի 40 էլ է հասնում, 40, ամբողջ Հայաստանում էլի գովաս չեմ անում, 30%-ով եմ չասել, ունենք մոտավորապես 40%-ով եք իջացրել գները։ Եվ գների թանկությունը ինչով է պայմանավորված, որովհետև սովորաբար մեր մինչև այս մասնագիտությունը կամ էլի կան նման միշակ մասնագիտություններ, միշտ հիվանդը պատկերացրել է, որ ինքը այդ գումարը տալիս է բժշկին կամ, չգիտեմ, հիվանդանոցին, այսինքն այդ գումարը, որ բժիշկը առնում է իր արածի տանջանքի, չգիտեմ, անկում գիշերների կամ իր սովորածի համար, բայց ես մեր մասնագիտության մեջ դա շատ տարբեր է, որտեվ այս մասնագիտությունները եզակյան նրա, որ մեծ նյութածախս կա, այդ ամեն ստենտները կամ գործիքները, որոնք պետք են այդ ստենտը տանելու տեղադրելու համար, դրանք շատ թանկ արժեն, դրանք ներկրվում են եվրոպական, ամերիկյան հայտնի բրենդային ֆիրմաներից եւ դրանք հիվանդանոցը չի ներկրում, կամ ֆիրմաներ, դիստրիբյուտորներ, որոնք իրանք ներկրում են, հիվանդանոցը գնում է դրանցից, եւ մեր ես եթե չեմ սխալվում, անընդհատ ասում եմ ու էլի եմ ասել, որ մեր գործողությունների հիմնական արդյունքի բաժինը այդ ֆինանսական նյութածախսն է, մոտավորապես 60-70%-ը նյութածախսն է կազմում այդ ամբողջ գների, այսինքն դա հիվանդանոցը վճարում է ֆիրմաներին, որոնք ներկրում են այդ ամբողջ գործիքները, ստենտները, եվ այն ճիշտ է, մենք շատ կատարում ենք տարբեր ֆրանսիական կլինիկաների հետ համագործակցություն, բան կարողանում ենք գներ ավելի էժանացնել, ժամանակ-ժամանակ ակցիաներ կազմակերպել մի նպատակով, եւ Գորիսի հիվանդանոցը, ես կասեմ, եզակիան նրանով, ֆրանսիական սրտաբանական, որ երբեք հիվանդը մտավ չեն ասում, գումար ունես, նոր առաջացի, կոպիտ ասած մտքի, ով եկավ, եթե իրան պետք է այդ կյանքի վտանգասպառնում, ինչ որ պետք է արվում է, նոր խոսում է ֆինանսականի մասին։ Իսկ երաշխիքների մասին ինչ կասեք։ Երաշխիք, այո, դա էլի ժողովրդի կողմից տրվող ամենահաճախ հարցն է, ինչ գարանտիա եք տալի, որ մտանք այս հիվանդանոց, ասենք ես այդ փողը տվեցի եւ այլն ծախսեցի, ինչ եմ ակնկալում դրա դեմ։ Ես ասեմ, որ բժշկության մեջ չկա երաշխիք, կա ստատիստիկա։ Այսինքն, բժշկությունը հիմա գնում է մի ուղով, որը կոչվում է ապացուցողական բժշկություն, այսինքն վաղուց արդեն թողել այն էտապը, իմ փորձը սա է ասում, իմ պրոֆեսորական կոչումը, ես իմ պրոֆեսորական բարձրությունից սա եմ ասում, այդ ամեն ինչը անցել է, ուրեմն հստակ կա ապացուցողական բժշկություն, դա ի՞նչ է նշանակում, որ այս հիվանդության դեպքում ապացուցված է, որ այս բուժման մեթոդը տալիս է լավագույն արդյունքը, եւ ամբողջ աշխարհը օգտվում է դրանից, դա արված է բազմահազարանոց, միլիոնոց հիվանդների վրա, եւ հանգել են այդ եզրակացությունները։ Օրինակ ես հիմա էլի պետք է շեշտեմ, որ մարդիկ շատ հաճախ են ասում, բա մեր պապերի ժամանակ որ չկար այս մեթոդները, այս տենդ բան, ինչ էին ելնում, ինչ էին անում եւ այլն, ես պարզ պատասխան մի բառով, մահանում էին կամ հաշմանդամ էին դառնում, ապացուցված է հստակ ամբողջ աշխարհում, որ սրտի իշեմիկ հիվանդության այդ նախաինֆարկտային կամ այդ որ կոչվում անկայուն ստենոկարդիա կամ լարման ստենոկարդիային ծանր իրանց էտապներում սրտամկանի ինֆարկտը միանշանակ բուժվում է միայն ինվազիվ ճանապարհով, այսինքն միայն պետք է նկարել, տեսնել, որ անոթն է փակված, որը կարա իրան բերի մահացության հաշմանդամության, եւ անպայման այդ անոթը ստենտավորել, դա ամբողջ աշխարհում ընտրված տարբերակն է։ Հիմա նայած ըստ դեպքից կախված, այսինքն հիվանդը մեր մոտ հասնում է ինչ վիճակով, ձեր ասած այդ ծայրահեղ ծանր վերջի շնչում մեծ մկանի կորուստով, թե մեկ անոթի խնդիրա շաքարունի, թե չունի, այդ բոլոր ստատիստիկ արդյունքները տարբեր են, բայց ես մի քանի բառով ասեմ, որ
sense շատ կոպիտ ուղակի միջինացնելով, որ ստենտավորման ժամանակ, եթե հիվանդը գալիս է ոչ շատ ծանր էտապում, այսինքն թող լինի ծանր, բայց ոչ ծայրահեղ ծանր, ստենտավորումը 90% ապահովում է իրան այդ պահի կյանքի փրկություն և հետագա նաև տարիների ընթացքում երկարակեցություն, 90% սենց ասաց ստատիստիկորեն դրական արդյունք ապահովում։ Եվ կներեք, ստեղ էլի անդրադարձ կատարեմ մի քիչ մասնագիտական, ժողովրդասումը տարան, ստենտավորեցին մահացավ, ստենտը դրին մահացավ, սպանեցին և այլն, դրանք շատ ոչ պրոֆեսիոնալ, ասեմ շատ թույլ խոսակցություններ, ուրեմն երբեք ամբողջ աշխարհում ոչ մի հիվանդ ստենտից չի մահացել։ Դա ստենտավորը մի գործողություն ամբողջ աշխարհում կա հատուկ ստանդարտներ, ամերիկյան, եվրոպայի, այդ FDA-ն է, CE-մարկն է, դրանք հատուկ միջազգային տերմիններ են, որոնք թույլ է տալիս, որ այդ գործողությունը կամ այդ ապրանքը մտնի բժշկության մեջ, մտնի ու թույլ տան, որ մարդկանց կյանքին, որ դրանք վնաս չեն հասցնում, այլ ընդհակառակ օգնում, եւ ամբողջ աշխարհում ստենտավորում ուղղված է մի բանի, որպեսզի մարդու կյանքը փրկվի, մարդը ապրի։ Այլ հարցը, որ շատ դեպքերում այդ ստենտավորումն էլ չի կարողանում բերել մարդու կյանքի վերականգնման կամ մարդապրության, որովհետև մարդը մեռնում է սուր ինֆարկտից ու սուր ինֆարկտի բարդություններ, ոչ ստենտավորումից, այսինքն ինքը այն վիճակում է հասնում հիվանդանոց, այն պարամետրը, որ դու փորձում ես, այսինքն դու արդեն ստենտավորում ես, ոչ թե որ հաստատ ինքը կփրկվի, այլ շանսն է, կամ կփրկվի, կամ չէ, և մի մասը փրկվում է, մի մասը չէ, որովհետև այդ մեծ սրտամկանի ինֆարկտ է, այդ անբավարարությունը, այդ արդեն այնտեղ մկան չկա, որ կծկվի, սիրտ չկա, որ աշխատի, ինքը մեռնում է իր սրտի անբավարարությունից, սրտի ինֆարկտից, ոչ ստենտավորումից երբեք։ Շնորհակալություն, եւ ուզում եմ նաեւ հարցնել, արդյոք կան հստակ քայլեր, որոնք օգտագործելու պարագայում հնարավոր է եւ հիվանդության զարգացումից խուսափել եւ առհասարակ ստենտավորումից։ Շատ դժվար հարց է, որի վրա ոչ թե մենակ ես, այլ ամբողջ աշխարհն է աշխատում, փորձում, որպեսզի իրոք այդ հիվանդության, որի, տեսեք, այս հիվանդությունը, որ բերում է մարդուն, հասցնում է ստենտավորման դուռը կամ վիրահատության դուռը, դա կոչվում է աթերոսկլերոզ կամ խոլեստերինի փոխանակության խանգարում, կամ որի միշտ տարբեր ժամանակներ սրա մեջ որ մցրեցին նաև վիրուսային ախտածագումը, բերեցին տարբեր պատճառներ, տարբեր էթիոպաթոգենետիկ մոտեցումներ, բայց դրանք հերքվեցին, կեսը ընթացքում կանգնեցին, բայց հիմա ցավոք սրտի արդի բժշկության պայմաններում դեռ գտնված չի այս հիվանդության իրական պատճառը։ Հիմա հիմնական շեշտը դրված է այդ աթերոսկլերոզի խոլեստերինի փոխանակության խանգարման վրա, և ասում են, եթե խոլեստերինի հետևես, ցածր պահես, ճիշտ սնվես, ճիշտ ապրես, ոչ թե հաստատ կխուսափես, այլ հավանականությունը մեծ է, որ հիվանդությունը հա կկանխարգելվի կամ կպատահի ավելի ծեր հասակում, ոչ թե երիտասարդ շրջանում։ Բայց ինչպես Հայաստանում, նույն ձևի ամբողջ աշխարհում, նույն մեր Ամերիկայում, Իսրայելում, Գերմանիայում, այսինքն եվրոպական եւ ամերիկյան այդ զարգացած երկրներում այս հիվանդությունը նույնպես բուժվում է այս ճանապարհում, ընդեղել են մարդիկ մեռնում, ընդեղել են մարդիկ ստենտավորում, ընդեղել են մարդիկ վիրահատվում, որտեղ այսինքն դեռ ամբողջ աշխարհին հայտնի չի այն պատճառը, որ այս է պատճառը, վերացնենք, այսինքն ոնց ասեմ, ուիրաղիկ չի, որ բորբոքես կտրենք, բուժվեց, կամ գլաններ չի, նշիկներ չի, որ վերացնեն։ Այո, դեռ բացահայտված չի։ Հիմա հիմնական շեշտը դրված այդ խոլեստերինի փոխանակության վրա, այսինքն այդ խոլեստերինը կալկավող դեղերը, որ օգտագործում են էականորեն սիրտանոթային հիվանդությունների, այդ իշեմիկ հիվանդության ինֆարկտների պատահարների դեպքերի տիպը պակասում է, բայց ոչ երբեք զրոյի դառնում։ Ոնց որ եւ միշտ անդրադարձ կատարեմ ու ասեմ, ես բոլորին դա եմ ասում, որ եթե դուք եկար մենք ստենտավորեցինք, մենք քեզ չենք բուժում, որ բժիշկը կասի ես քեզ ստենտավորեցի ու դու բուժվեցիր, դա խաբեություն է։ Ստենտավորումը ընդամենը մի նպատակ է ապտում, կանխի ինֆարկտը, մահացությունը, հաշմանդամությունը, բայց ես ձեզ ասի, մենք ուղղակի ձեր սուր վիճակը դարձում ենք քրոնիկ, այսինքն դուք էլի հիվանդ եք մնում, ուղղակի վտանգավոր չէ, վտանգավոր հիվանդից մենք ձեզ դարձրեցինք անվտանգ հիվանդ, դուք էլի ձեզ պետք է հետևեք, չծխեք, չխմեք, դեղորայք օգտագործեք խոլեստերինին, որպեսզի ես ստաբիլ վիճակը երկար տարիներ պահպանվի ձեր մոտ։ Լինում են օրինակներ, երբ որ նույնիսկ բժշկի ցուցումներից հետո շարունակում են ծխել, խմել, բայց ամեն դեպքում հիվանդությունը չի զարգանում, եւ այս օրինակով շատ հաճախ ասում են, որ ամեն ինչ օգտագործում են, բայց միևնույն է, այն վիճակը չի փոխվում դրանից։ Այս տեսակետն էլ շատ տարածված է, ինչ կասեք սրա մասին։ Այո, էլի մեր ցավոտ կողմերից է, որ մարդիկ գալիս են, օրինակ են բերում իրանց պապին կամ հարևանի ամուսնուն, որ
ես այս մարդն էլ ինֆարկտ է տարել կամ ստենտավորվել է, իր համար նույն ձևի ծխում, խմում է ու ոչ մի բան էլ չկա, ես ինչի պիտի չծխեմ, չխմեմ, այո, ցավա, բայց որ ծանր մեր մոտ եկած հիվանդին, որ Աստծո հրաշքով մեր մասնագիտական օգնությամբ կարողանում ենք համենդրեպես որ իր ոտքով դուրս գրվի հիվանդանոցից, այո, եւ մարդկանց կեսից ավելին իր կյանքի մեջ ոչ փոփոխություն տեղի չունեն, այսինքն նորից շարունակում են ծխել, խմել, ստուգումների չհաճախել, համապատասխան սկողության տակ չգտնվել եւ օրինակ բերելով դա։ Այո, ես ասացի, որ այս ամեն ինչի պատճառը 100%-անով պարզված չէ, այսինքն չի ասում, որ 100% հենց մենակ ծխելն է, որ բերում է ինֆարկտի ու սպանում է մարդուն, կամ մենակ այդ յուղոտ ճարպոտ ուտելն է, բայց նպաստող գործոնները, բայց որ անպայման դրանք, ես ասեմ, դա լուրջ մեծ հետազոտություններ կան արված, որ վերցրել են ծխողներ եւ չծխողներ, եւ ծխողների մոտ սիրտարոթային պատառները 8 անգամ ավելի շատ են հանդիպում, վերցրել են կամ ասում են այն, չգիտեմ, կեսուրս էլ կամ չգիտեմ եւ այլն, բարեկամս ճնշումը սախկյանքը 200-ով 180-ով ապրել է ու ապրում է, վերցրած է էլի, որ հստակ բարձր ճնշումով հիվանդների մոտ սիրտ անոթային պատառները շատ ավելի շատ են հանդիպում, քան երբ որ մարդ դեղորայքախում իր ճնշումը պահում է նորմալ թվերի վրա, եւ մենք շեշտը դնում ենք շատ հաճախ ճնշման մենակ սրտի վրա, բայց ճնշումը բերում է շատ ավելի բա։ Չեմ ուզում հիմա միանգամից սախ խառնեմ իրար, ես ասացի մենք փորձենք առանձին ամեն հիվանդությունների մասին մի փոքր խոսել, բայց հստակ եւ ծխելը եւ հիպոդինամիան եւ բարձր խոլեստերոլ եւ բարձր ճնշումը շատ ավելի շատ են բերում սիրտանոթային հիվանդությունների դեպքերը։ Ես ասում եմ, սա հավանականությունների մասին ընդհանրապես խոսքը, որտեղ բժշկությամբ չկա բացարձակ 100%-անոց արդյունք։ Իհարկե։ Եվ ես ասեմ, որ ասենց որ նայում ենք ընդհանուր գլոբալ բժշկության մեջ շատ հիվանդություններ ա, շատ քիչ հիվանդություն ա, որ վերջնական բուժում ունեն։ Ընդհանրը հիմա բժշկության ձեռք բերում է այս գերհագեցած ժառանգաշրջանը, որ սուր վիճակից հանում են ու փոխում են քրոնիկ վիճակի։ Կյանքի փրկության հարցն է։ Իհարկե, որ առաջնահերթ ես որոշեցի նայում եմ տարբեր մասնագիտությունների, տարբեր բնագավառներ, հիմնականում այդ է, որ մենք կարողացել ենք հասնել։ Մի փոքր էլ ուզում եմ վիճակագրությունից խոսեք, առհասարակ որ տարիքում է ռիսկի գործոնը մեծանում։ Այո, վիճակագրությունից մինչև տարիքին հասնելը ես կասեմ, որ ահա որ է մարզի վիճակագրությունը, Սյունիքի մարզի, ու քանի որ ես Երևանում եմ աշխատում, աշխատել, ես աշխարհով կարամ ասեմ դեպքերի բարդությունից Սյունիքի մարզը ահավոր բարդ դեպքերի, ահավոր բարդ հիվանդների տարածաշրջանը, որ ստեղ վիճակագրությունը մարդկանց մոտ նույն ստենտների քանակով, եթե Երևանում մենք հիվանդներին ստենտավորում էինք հիմնականում 1-2 ստենտ, Սյունիքի մարզում միջինը 3-4 ստենտն է, ոչ թե ստեղ մենք շատ ենք ստենտ դնում, այլ մարդը այն վիճակում է գալի, որ այնքան ախտարվածություն, այնքան հիվանդությունը զարգացած, որ ստիպված 3-4 ստենտով է հնարավոր լինում իրավիճակը ինչ-որ այդ սուր վիճակից հանել կամ փրկել։ Տարիքային առումով, այո, այս հիվանդությունը ես ասացի, որ սրանից 5-10 տարի առաջ հանդիպում էր 40-45 տարեկանից ու բարձր, բայց գնալով երևի էլի եմ ասում կյանքի այդ առողջ ապրելակերպի այդ փոփոխության ենթարկվելով, իհարկե բացասական իմաստով, այսինքն այն ժամանակ մարդիկ հիմա ինչ էր, սրանից 10-15 տարի, 20 տարի զբաղվում էին չէ՞ սպորտով, ֆուտբոլ, չգիտեմ, բասկետբոլ, վազք եւ այլն, հիմա զբաղվում են այդ iPad-ներով, iPhone-ներով, չգիտեմ, այդ sense կոչված դեր ժամանակակից, այսինքն մարդիկ եթե այն ժամանակ ծնողները զորով մարդկանցից դրսից տուն էին բերում, հիմա զորով տնից դուրս են անում։ Եվ ես պաշարներից մեկը ես կարծում եմ դա է, որ շատ է երիտասարդացել, մենք ունենք 20 տարեկան ստենտարված հիվանդներ, 22, 30, 31, 35, որը ուղղակի անընդունելի է, անկարելի է, որ պետք է պայքարել, որ եթե ժամանակ 45-50-ներ շեմը, ոնց որ ասեցի, իսկ հիմա շատ շատ է երիտասարդ, համարյա 10 տարով երիտասարդացել է հիվանդությունների պատահականից, որ առաջ սրանից 10 տարի առաջ 30 տարեկան հիվանդը ասել, տղան արդեն ասել ստեղը ցավենք, ասում ենք, ոչ մի բան չկա, մեկանա բան, գնա մասկսի կանցնի, բայց հիմա եթե 30 տարեկան ասած ասում ենք, ասում ենք շատ լուրջ ուշադրություն, որտեվ հիվանդությունը երիտասարդացել է, բոլոր հետազոտությունները անցկացնում են, որպեսզի բան բաց չթողեն, եւ հենց Գորիսի ֆրանսիական հասարակական հիվանդացում շատ կան 30 տարեկան, 30-ից միջև 40 ստենտարված հիվանդներ։ Եվ մի փոքր ուզում եմ ֆրանս-հայկական կենտրոնի հնարավորությունների մասին խոսեք, հիվանդության բուժման, եւ արդյոք կան տարբերակներ, երբ որ հիվանդանոցը չի կարող, կենտրոնը չի կարող բուժմամբ զբաղվել։
սրտի հիվանդությունների մասին է։ Այո, արդի ժամանակակից եւ գործիքային եւ լաբորատոր եւ դեղորայքային հնարավորություններով ես դեռ ավելին ասեմ մի շարք դեղորայքներ կա որ մենք օգնում ենք Երևանի կլինիկաներին որտեվ քանի որ ասացի մեր դեղորայքը մենք Ֆրանսիայից ենք ստանում հայաստանի շուկայում չկան այդ դեղորայքներ որ այդ պահին պետք է հիվանդի կյանքի փրկության կամ ապրելության շանսը բարձրացնելու համար մենք զինված ենք բոլոր ժամանակակից դեղորայքով եւ սարքավորումներով եւ այս սրտի իշեմիկ հիվանդության խոսքը ես նորից եմ ասում գնում է սուր վիճակի մասին չկա այտենց մի դեպք որ հիվանդանոցը պատրաստ այսինքն որ հիվանդը մահացավ կամ կմահանա կամ որ հիվանդանոցը չունի դա պատրաստ չի դրան այլ հարցա որ ես հիվանդին հետազոտեցի տեսա որ իր մոտ ընտրովի տարբերակը ճիշտ տարբերակը եւ ֆինանսական եւ իր առողջության հետեւանքով դա բաց վիրատությունն է այսինքն պետքա էլի մի առիթով կխոսենք սրտի շեգվացիան բուժման մեթոդների մասին դա բաց վիրատությունն է մենք սուրը այդ պայն հարցը լուծում ենք եւ հիմա պլանային կարգով պատրաստում ու ուղարկում ենք բաց վիրատությանը որովհետեւ այս սրտի շեգվացիան սուր ինֆարկտի դեպքում դա բաց վիրատություն դա հակացուցված ավակ հիվանդը սեղանին կմնա մեկա դու պետք է այդ սուր պրոցեսը կարգավորես ինվազիվ քիչ վնասող ստենտարման ճանապարհով եւ վերջին հարցս մեր հերոստատիտողներին ինչ խորհուրդ կտաք որպես բժիշկ հերոստատիտողներին ուղղակի խորհուրդ կտամ որպես բժիշկ ամենաառաջինը առողջ ապրելակերպ այսինքն քայլեք չեմ ասում բոլորը թող դառնան սպորտսմեն բայց թող քայլեն հերո մնան այդ վնասակար սովորություններից հիմնականում այդ ծխելն է, խմելն է, հիպոդինամիան է, այդ յուղոտ ճարպոտ ուտելն է, թող սնվեն առողջ, ապրեն առողջ եւ ցանկացած գանգատի դեպքում դիմեն պրոֆեսիոնալի։ Դիմեն հենց մասնագետի, ոչ թե հարևանց։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ այսօր մեր հաղորդման հյուրն է Ֆրանս-Հայկական Սիրտանոթային Կենտրոնի բուժական մասի ղեկավար, բժիշկ սրտաբան Կարեն Համբարձումյանը։ Շնորհակալություն, ցտեսություն։